Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Տիտին Անգլիոյին։ Միասին այլ ընտրանքային հասարակական քաղաքական շարժումը, ծայրահեղ մտահոգ Արցախում և Հայաստանում 20 թվականի սեպտեմբերի 27-ից այսօր Ադրբեջանի կողմից ծավալող ռազմական զարգուղական քաղաքականության արդյունքում ստեղծված ներդաշնակային իրավիճակով արձանագրում է, որ Ադրբեջանի կողմից հաղթվել և հաղթվում են հակամարտությունների կարգավորման միջազգային բոլոր հիմնարարսկզբունքները, ՄԱԿ-ի և Մինսկի խմբի հեռանահաղակայության պայմանավորվածությունները։ Միասին շարժումը դիմում է Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Տիտին Անգլիոյին, ակնկալելով, որ դեսպանը մեր հանրավրի պահանջները կներկայացնի Ֆրանսիայի նախագահին և կառավարությանը, որը մշտապես հանդես է եկել ժողովրդավարության և ՄԱԿ-ի իրավունքների հետևողական պաշտպանի միջոցով։ Առաջին, Ֆրանսիայի իշխանությունը ավանդաբար եղել է բոլոր տարածաշրջաններում արդարության, ժողովրդավարության և միջազգային օրենքների հետևողական պաշտպանը։ Այս ժողովուրդը մշտապես հիշում է ձեր պետականության նման կեցվածքը և իր թիկունքին զգում է Ֆրանսիայի իշխանությունների և ժողովրդի աջակից ուժը։ 20 թվականի նոյեմբերի 25-ին, ապա դեկտեմբերի 3-ին, երբ այս ժողովուրդը արցախահայության հետ մեկտեղ գոյաբանական դժնի պայքարում է, Ֆրանսիայի սենատը ընդունեց հայտնի դիմանաձևը, որով Ֆրանսիայի կառավարությանն առաջարկում էր ճանաչել Արցախի Հանրապետությունը, դատապարտելով Թուրքիայի և օտարերկրյա վարձկանների աջակցությամբ իրականացնող ադրբեջանական ագրեսիան, պահանջելով ադրբեջանական զորքերը դուրս բերել սեպտեմբերի 27-ից ի վեր պատերազմական գործողությունների հետևանքով զախտված հայկական տարածքներից և վերադառնալ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում բանակցային գործընթաց։ Ցավոք, Ֆրանսիայի կառավարությունը մոռացության մատնեց այս հիմնի բանաձևը։ Երկրորդ, միասին շարժումը ակնկալում է, որ Ֆրանսիան չի բավարարվելու Ադրբեջանի ուղղված գործոր առաջարկներով, այլ առաջնորդվելու է ՄԱԿ-ի և ԵԱՀԿ-ի ընդունած որոշումներով, սահմանելով և կիրառության մեջ դնելով պատժամիջոցների հստակ փաթեթ, արկադրելով Սևաստան Ալիևի մարտակցությունը, դադարեցնել 22 թվականի ռեժիմի դաշնակցությունը Ադրբեջանի կողմից Արցախի ապօրինի շրջափակումը։